Сумурац не зура із дуса, дуса, та суплюса, плюса, чапу курса, топи. Сумурац не зура із дуса, дуса, та суплюса, плюса, чапу курса, топи. Балев дзес балек амнер. Եթերում նորից գտիկ շոունը, կորոնավիրուս, ամենաքննարկված թեման ամբողջ աշխարհում։ Թոմասի կարա, այս ամեն ինչի made in China-ն տեսել եմ, արա, բայց որ մեր մեռնելն էլ պտի made in China լինի, այ հետի չեմ տեղավորվում, ախպեր, վատես բենոյին շմեռնել, արա, մենք 20 տարի ՀՀԿ տեսած ժողովուրդ ենք, արա, լուս աստղ արա խմած ու չմեռած ժողովուրդ ենք, արա, արա դերմի պլիտկա ենք կերե ու վարբող պեչենի ենք կերե, բայց չենք մեռե, արա, բրատ, մենք մեկ ապը վախում եմ մի տեսա, չգիտեմ, վախում ես արաղ խմի, բենո, ախպեր ասում են արաղը չի օգնում, օգնում ախպեր, էն էլ ոնց է օգնում, որ խմած ես չէ լնում, սկսում ես էլ ոչ մի բանից չվախենաս, ախպեր, խիետ քիչ, հա? Արա լավ սաղ է չի, արա, ձեզ իլը գործի ենք անչում, չեն թողում տունը մնակ ախպեր, արա բենո ջան, արա մեզ ավելի շուտ կասեն մնացեք գործի տեղը 14 օր, քան թե կասեն մնացեք տունը ընգեր։ Ապե, պրոստը հասկանալա պետք էլի, դրա ուզածն ինչ արա այդ վիրուսի, արա, շուտ տանք էթը, արա, թե չէ քիչ-քիչ ուզում եմ մեր տներին մոտիկան անգել, արա, հոր գալուս Սահակյանը չես, բենո, խի ախպեր, արա, բա չգիտեիր, գալուս Սահակյանը միացելա կորոնավիրուսին ազատ արձակելու ստորագրը հավաքին։ Արա, ես էլ լսել եմ, որ գալուս Սահակյանը վարակվել է կորոնավիրուսով, բայց բժիշկները հույս չեն տվել, որ վիրուսը ողջ կմնա։ Արա, ասումա բարանցի նորոն իմանումա, որ վիրուսը հասել է Հայաստան, տները ծախումա, որ գնա Չինաստան։ Արա, ես բժիշկը բուժքերոջ ասումա, էդ հիվանդին փոխանակ հազի դեղտաս լուծողական ես տվել, ասումա, հա, բայց ինչ վատա, որ հենա նայ վախենումա հազա։ Ասումա, եթե դուք լիովին առողջ եք, մի մտահոգվեք, դիմեք բժիշկներին և նրանք հաստատ ձեր մոտ հիվանդություն կհայտնաբերեն։ Մի քանի օր առաջ պատտվում էին լուրեր, թե իբրև Սամվել Ալեքսանյանը դիմել է վարչապետին այս հարցով, որ կորոնավիրուսը ինքը ներմուծի Հայաստան։ Փորձեցին կապ հաստատել, պատասխանը ստացվեց այսպես. «Կորոնավիրուսը չի, իրա օգնականն է, պանիկան է, ինքը ծաղկաձոր է գնացել»։ Դե գիտես, ապեր, հայերը հյուրընկալ ժողովուրդ են, կորոնավիրուսը հել Հայաստան չմտած տարան ծաղկաձոր։ Շտապեք վայելել ձեր վիրուսը ծաղկաձորի գեղատեսիլ բնության գրկում, մուլտի կորոնա հաուս։ Կորոնավիրուսի ընթացքում Golden Palace հյուրանոցում լավագույն վարք դրսևորած հիվանդները կտեղափոխվեն Մալդիվներ։ Ու քանի որ մենք հայերս սիրում ենք ամեն մեկս մեր մեկնաբանությունը թողենք ինչ-որ թեմայի վերաբերյալ, սկսվեցին կամենտարիաները։ Կլինի ինձ էլ մեկուսացնեք, բայց ովշի աղվերան եմ ուզում գնամ։ Այ քեզի բան, առաջ Golden Palace գնալու համար փող էր, պետք հիմա ջերմություն։ Մեկն է գրելա, թե բա չէի ուզում ասեի, բայց արդեն մի շաբաթա 40 աստիճան ջերմությունով պառկած եմ, հիմա ինչ անեմ, շտապօգնություն զանգեմ, թե ես իմ խոդով գամ Golden Palace։ Անկեղծ ասած, ես հիմիկվա բժիշկներից ավելի շատ եմ վախենում, քան այդ վիրուսներից։ Մեկն էլ թե բա, հա Սերժի ժամանակ ինչի կորոնավիրուս չկար։ Մեկնի ասում, արա դե լավ կլներ էլ էդ կորոնավիրուսը մտներ սաղ բանկերն ու վարկերը ջնջեր էլներ։ Հա մի ժամանակ թրշտում էիր, սաղ ասում էին առողջություն, այմա թրշտում ես սորամն է թարս ոտիս գելով վրետ են նայում, ասում են տու զարը մար։ Դեմը մարդի ութը, առաջարկում եմ բացի դպրոսներից թակել բոլոր ծաղկի ու նվերների խանութները։ Անվտանգության նկատառումներից ելնելով, այս տարիք չեղարկվի մարդի ութը ու ապրիլի 7-ը։ Ասումա հարսանյաց հանդեսը մեր օրերում դարելա դիմակը հանդես։
Կորոնավիրուսը նստեց, մտածեց ու իրան տվեց այս հարցը. Արես հայերը որ դեն ուզում ընձիք ծածլնեն, սաղի տրամը բարձրա։ Կորոնավիրուսը ծնվեց Չինաստանում, զարգացավ ամբողջ աշխարհում և կմահանա Հայաստանում։ Մյած խուլ հայկական գյուղում երկու պառավ նստած խոսում են իրար հետ, ես մեկը մուսին ասում է. Աղջի, Փեփրոն, ի՞նչ ես կարծում, կորոնավիրուսը մեր գեղը կհասնի։ Ասում է, չէ, չի հասնի, գազը չհասավ, ջուրը չհասավ, լուսը չհասավ, էդ էլ չի հասնի։ Ու վերջում կատակը կատակ, բայց մեր սիրելի հանդիսատես, մեր սիրելի ժողովուրդ, քանի որ մենք շատ սիրով ժողովուրդ ենք ու առավոտը մարշուտ կեքի ավտոբուսների մեջ իրար գրգված գնում ենք գործի ու իրար գրգված հետ ենք գալիս, խնդրում եմ բոլորդ ձեր պարտքը համարեք, հետևեք ձեր հիգենային ու հիմնականում տղեկինը վերաբերվում այդ պաչիկով բարև բալուսը դադարացրեք, որովհետև այս պայմաններում կարա շատ շուտ տարածվի։ Դրա համար ինչքան հումորը հումոր, բայց պիտի ավելի զգոն լինենք, ավելի ուշադիր լինենք, պահպանենք հիգենայի կանոնները ու ոչ միայն մտածենք մենք մեր մասին, այլ մեր շրջակա միջավայրի, մեր ընկերների, մեր բարեկամների ու մի խոսքով բոլորի մասին։ Ու վերջում կուզենայինք ավելացնենք սենց հումորային նկարներով մի քանի բան։ Ապե գնա Սաղին ասա, որ երկիր մոլորակ գնացող չլինի այս քանի վախտը։ Ապահովություն ամենուրեք։ Հրշնա գրիպ տեսանք, խոզի գրիպ տեսանք, ապերը մի հերթը քոննա։ Կիլիկյա գարեջուրն են դեմ կորոնայի։ Ու եվս մի ոգևորող լուր, հիվանդը մեկուսացված է Ֆրանսիայում և հիվանդը մեկուսացված է Հայաստանում։ Մի խոսքով ժողովուրդ ջան, դուխով, հավեսով, հաջողություն։